Ուրախ ենք, որ թարսյալ հավաքվել ենք Հիսուսի դունը, որ բաշխել մեր բնիչը եւ նայեք Աստված ինչ կուզե մեզի սորվեցնել այսօր, սկսենք մեր բաշխամունքը աղոթքով։ Փառք տանք քեզի Տեր Հիսուս, որ դու մեր բնիչն ես, շնորհակալ ենք, որ մեզի կբահես չարեն եւ փոխանցեն, կխնդրենք, որ հիմա դու մեր ուշադրությունը գրավես մեր ամեն աշխարհի հոգսերը մորնանք, որովհետեւ քեզի դրամատրենք մեր ուշք ու միտքը, որ սորվինք ինչ որ դու գուզես մեզի սորվեցնել այսօր, ուր որ գուքարոզները պիտի լսվի աշխարհի չորս կողմ բդղափերը, որ պաշտամունքներու մեջ մարդիկ կան ապաշխարեն եւ երկինք երթան, մեր սահմանները թուն բան է Հիսուս, ծշնամիին ցերկեն, մեր զինվորներուն հետ եղիր զորացուր իրենց, որպեսզի կրնան իրենց պարտականությունը կատարեն, ասպոլոր Հիսուսը կխտրենք թուն շորե մեզի, ամեն, ամեն։ Սկսենք երգել միասին Հայր մեր։ Հայր մեր, ո՛ր երգիրս ես, Սուրբ եղիցի անունքով, երեցե արքայությունքով, եղիցի կամքով, որպես եգիրս եւ եգրիս, զասմերանա բազոր, դուր մեզ այսօր, թող մեզս պատրիս մենք, որպես եւ մենք, թող մերոց բարդա Եվ մի դանին սմեզի փորձություն, այլ բար կյալի չարեն։ Զիքոյ արկայչուն և զորոչուն և պարկ Հավիդյանս, Հավիդենից ամեն, ամեն, պարկ Հիսուսին։ Այսօր եւ պայներ քույրեր, մեր ուշադրությունը պիտի դրամատրենք Աստվածաշունչին, առաջին Պետրոս, առաջին Քուլուխ, առաջին 12 համարները։ Հոս թուխ բավիդկա կրնակ քրել, եթե գուզեք, ինչ որ Աստված ցեզի խոսա, որ վերջը հիշեք, ինչ որ լավ հոգևոր սնունդ ստացաք այս պաշտամունքեն, եւ պիտի խնդրեի հեռախոսները անջատեցեք կամ թրեք silent-ի վրա, որ ցայն չկա պաշտամունքի մեջ, չխանգարվի, որ մեր եղբայրները YouTube-ով որ նայում են, իրենք կար գրնան օրդություն ստանալու։ Ուրեմն, առաջին Պետրոս, առաջին Քուլուխ, առաջին 12 համարներու մեջ քրված է այս նամակը Պետրոսին գողմեն է, որ Հիսուս Քրիստոսին աշակերտն է։ Քրում են Աստոցոր ժողովուրդին, որ գաբրին իբր օդարներ հետևյալ շրջաններու մեջ՝ Փոնտիուս, Գալատիա, Կապոդասիա, Ասիա եւ Բիթրիդիա։ Եղբայրներ, աս համ ամեն քաղաքները, որ շրջանները նշեց, հին Ադեն ասում փողը Հայաստանի մեջ էին։ Գիլիկիա եւ ասի, հիմա գվա Գիլիկիան աս դերերն է։ Տարսոն եւ այլն, Մուսալեր, Մարաշ, Զեյթուն, Այնտապ, ամեն քաղաքները, որ միջև հիմա կա, աս շրջաններուն մեջ են, որ առաջ Հայաստան էր։ Եվ դես Պետրոսը գրեց, որ ասի գսեք, որ դուք Գաբրիկոն, Աստուծո ընդրված ժողովուրդը, քրիստոնյաները, Հիսուսին հետևողները, իբր օդարներ, իրենք օդար էին իրենց երկրին մեջ։ Ինչու՞, քանի իրենք Հիսուսին կսիրեին, Եվ անդեղի բեդությունը աթիիստ էր, Հիսուսին թշնամի էր, գրակ կբաշտեին, չէին ճանչնան Հիսուսին, ուրեմն ով որ Հիսուսին հետևող էր կհաշվեին օդար, կչարչարեին նույնիսկ, Հիսուսին հետևողներուն կպրնեին, կձեզեին, կմորտեին, կսպանեին եւ այլն։ Ուրեմն գսեք, որ ես ցեզի կգրեմ, Հիսուսի աշակերտ եմ ես, առաջին համարի մեջ կարդացինք, կգրեմ ցեզի, որ դուք Աստծո ընդրված ժողովուրդ եք,
Չի կարեր որ հետադոսերուն ասնամակը, աս 12 համարները որ պիտք արտանք հիմա։ Կգրեք որ աս 12 համարները քրիստոնյաներուն։ Եվ երկրորդ համարը ադամենը առաջին համարի մեջն է, միջև հիմա որ կարտացի։ Երկրորդ համարը ասե մեր հայր Աստվածը գիտեց ցեզի եւ ընդրել է ցեզի շուտվանից, որ իր Սուրբ Հոգիով դուք ըլակ սուրբ, ցեզի կրել է Սուրբ Աստված, ով որ Հիսուսին կհետևի սուրբ է։ Գիտես հոս Հայաստանի մեջ սուրբ եկեղեցիներ կա, Սուրբ Գրիգոր, Սուրբ Հովհաննես եւ այլ լիքը-լիքը եկեղեցիներ կա սուրբ եկեղեցի անուններով, սուրբերու անուններով, բայց գիտեք որ դուք ա սուրբ եք։ Դուք ամեն մեկերնից, որ իսկականեն վերստին ծնված եք Հիսուսին կհետևիք, սուրբ կգանչե Աստված ցեզի։ Եվ կսե երկրորդ համարի մեջ, հատոր համար դուք որ սուրբ եք, կհնազանդիք իրեն եւ լվացվերեք Հիսուսին սուրբ այրունով։ Ով որ քրիստոնյա է, Հիսուսին այրունով լվացվեր մաքրվեր է։ Գերդ տերը մեղկերը, գերդով մեղկերը սիրտ մեջ են, վերացեր են։ Ամեն տիսար մեղավոր է։ Մեկը չի կա, որ գնա ասել ես մաքուր մարդ եմ, մեղ չեմ գործել։ Բայց այդ մեղկերը, որ գործես, Հիսուսին սուրբ այրունով լվացվեր մաքրել է Աստված եւ քեզի իրեն է սուրբ։ Եվ երկրորդ համարին շարունակությունը դսե Աստված ցեզի թող տա իր շնորհքը եւ խաղաղությունը։ Ինչ լավ լուր է, չէ՞, որ Աստված ցեզի պիտի տա իր շնորհքը եւ իր խաղաղությունը։ Իր խաղաղությունը ամենալավ բանն է, որ գնաս քիշերը հանգիստ քնել, ինչ բարականերու մեջ ար, որ քտնվես, քասիպես, հարուստ ես, քերի ես, ազատ ես, ինչ որ ըլլա մարդիկ քեզի թշնամիություն գնեն, կներացնեն, կհալացեն, թուն որ ունիս Հիսուսի խաղաղությունը, ու սրդիդ մեջ հանգիստ կբարգիս, հոգս չունիս, աս աշխարհին հոգսերը կա, բայց Հիսուս քու փրկիչը կմաքրի ատոր, քու կյանքեդ, եւ ինքը ասա, ես քու հոգսերը իմ վրա կվերցնեմ, թուն վստահիր Հիսուսին, որ իր խաղաղությունը քու սրդիդ մեջ իշխե եւ հանգիստ ըլաս, ներվային վիճակ չես ունենար։ Ա մարտիկը որ ներվային վիճակի մեջ կընկնեն, ստրեսներով դակ կապրին, գիտես քի, քանի որ իրենք Հիսուսի խաղաղությունը չունին, իրենց յանքը զիբիլ է, խարդվել են իրար, փոշմատվել են յանքեր, հրաժարվել են, ինչու, քանի որ Հիսուսի խաղաղությունը չկա, սատանը իրենց խաբել է եւ ամեն ինչ փորձարություն որ կա, արդեն դներվին, գդխրին, չեն գիտեն ինչ պիտեն, ստրեսի դակ ընկնեն։ Բայց մենք որ Հիսուսին դասիրենք, նույն փորձությունները մեզի արգուկա, նույն ստրեսները, նույն խնդիրները, օրինակի համար ասենք մենք հիմա 3 օր է ճուրջ ունենք, ինչու՞ կարևոր սարեր է դրուբան, ճուրջ չկա, ոչինչ, յոլա գերտանք, գաբրին, վետրոյով ճուրջ կբերեք, անցրևի ծույնի, ծույնը ճուրը որ կհալի հիմա, ծուրսը դրել եմ մենց 220 լիտրանոց սիստերներ, ապսույնը որ կհարի մեջը կալիս է, ուրեմն մի քիչ չուր կա պարկ աստծով։ Ուրեմն այդ ստրեսները պամը չեն, կարի որ մենք Հիսուսին խաղաղությունը ունենք, որ ադի է կրխավոր մեզի օգնականը, այդ խաղաղությունը կոգնե, որ այդ ստրեսներում տագեն մենք չի պշրվինք, չի ինգնանք։ Երրորդ համարը եղբայրներ գսե, ամեն պարկը աստծո, մեր հայրը եւ Հիսուս Քրիստոսին իր մեծ շնորհքով է, որ մենք ապաշխարեցինք վերստին ծնվանք, քանի որ Աստված Հիսուսին մերելներեն հարություն առնել տվավ, եւ մենք հիմա գաբրինք այդ մեծ հույսով, թուն որ Հիսուսին կսիրես, ադեր քու հույսդ։ Ամեն քրիստոնյա աշխարհին 4 կողմը հույս ունի, որ ինքն իր մերելներեն հարություն դիտարնե, այդ հույսով գաբրինք, որ երկինք պիտի երթանք, Հիսուսի մոտ պիտի ելանք։ Եվ չորրորդ համարը գսե, եղբայրներ քույրեր, մենք ունենք անքին ժարանք, անքին անվերջ ոսկի հետ բրիլյանտներով միլիոններով դոլարեն ավելի արժեքավոր ժարանք ունիս։ Սուրբ Գիրքի մեջ 5 դակարանի մեջ արագացի մեջ գրված է, իմաստուն մարդը իր թորնիկներում ժարանք կթողե, երբ որ ինքը մահանա, իր թորնիկները ժարակ կստանան։ Կարևոր չէ 1 դոլար է կամ 1 միլիոն դոլար է, ադի չէ արծը, ժարակ կթողի իր թորնիկներուն, իմաստունը,
Hima ahmaha mec copec ci toret ir tornic nerun, care vor inca gerta amen povera cam casino nerun de nevire, cam morfinist că dar găsărăsche, cam gerta arah că hame, că chinovna, povera că verceana, care vor inca himare. Ci mă dați ir tornehun masin. Jaran ci toret, voci o hamască toret, voci dun, voci tra, care vor inca ans la sede. Pați imastună surchină că se, Jarang gătove ir tornerum. Hima im babis dadis, inzi jarang tovețin, harus cein, casibein, babais baban, babais maman, pohčunein. Șat, pați mi cani paver tovețin, inzi, iem iech pairis, parc astuțor. Iev im zanov căsar, mi cani gobec tovețin irenț tornerum, im ierechetis, iem iech pairis ierechetin. Ուրեմն իմաստուն էին, որ թողեցին փամը երեխեքին, թորներուն, թորներուն։ Եթե ժառանգ թողես թորներուն, ասել է թուն իմաստուն մարդ ես, մտած է ատոր մասին ավակային։ Եվ պայցոս մենք տեսնենք, որ մեր ժառանգը անվերջ է, անքին է, ապքան արժեք ունի, որ չես կնարսել, ժառանգը դքիլես ինչ է, երգինք երթալ է, որ երգինքին մեջ voschi e jana barnera, asfalt e voschi e, avan kervat e haidu chanki kimej. Apkan haruste yerginka, asta zog taka voruchuna, yergin kimej, vor men chenkerna barkeratsne, apkan lave, chenkerna yerevagaye, mer mitki mej, mer uhega chi hasnir, at tega vor haskdan inch sirune yerginka. Pats men jaranka hone. Yev at jaranka kervat e choror kamari mej, trachtin mej ne, yerginki mej e. Hon, makul, surp jaranka e. Yev badraste ko hamar. Arants, pëttelu, arants, mege koganalu. Hos ashkarkin vra, tram bahes ne, kam lav abrank arnes ne, kohere gdanin. Tam noc verargune ka, vor dasa azar dolar e, anasuni gashiov sakvat, տնես արի հոս կաստրոպի մեջ, ձեր չի դաս, երկու տարեերով հանաս, կդրնաս ծեցերը կերել են, ծագել են, եթե ծեց կա դունի մեջ, 10,000 դոլարը զիմիլ դարձավ, արժեք չունի ալ, կամ գժանքոդի ավտոգարնես թապ տազար, վերջը դարգնել ընթացքին ավազը, աղը, պանը, ճամպան, որ գծանեն ծմերը, գուտեատ երկաթը, ժեշտը, գժանքոդի, կպտի, 100,000 դոլարի նոր Մերսեդես արնես, թանգնոց, մի քանի տարեվա արդեն կսկսի ծագվելու, կպտի աշխարհին վրա։ Հարստություն ունիս, թելևիժն արի մենց հսկա շատ սիրուն, գիտեն հողերը որ ունիս, որ մեր որ երտաս թուն հարսնիքի կամ քաղաք են թուրս բդույդի, կուքան կտանին հողերը, կկողնան հարստությունըտ։ Բայց երգինքի մեջ ինչ որ ունիս, մեկը չի կրնան կողնան, ադանք կրված է չորորդ համարի մեջ, առաջին բետրոս, առաջին կուլուղ չորորդ համարը, որ երգինքի մեջի ժառանգըդ, հարուստությունըդ չի կրնար պտիլ, չի կրնար ծեցերը ուդել, չի կրնար ժամքոդիլ, չի կրնար մեկը կողնալ, ուրեմն եթե խելք ունիս, երգինքի մեջ պետք է թզես հարուստությունըդ, ոնց կթզեն երգինքի մեջ, գիտեք եղբայրներ, երբ որ թուն ուրիշներուն ասես Հիսուսի մասին, եվ այդ մարդը աբաշխար է երգինք երթա, թուն ժառանգ կստանաս թրախտի մեջ, ավանք կրված է սուրքիքի մեջ, թուն կհարստանաս երգինքին դունըդ, որ Հիսուսին պատրաստում է կու համար, Հիսուսը սա ես երթամ ձեզի դեղ պատրաստելու, որ ուր որ ես եմ տուգարխոն ընլակ իմ հետ, այդ դունը, որ ամեն մեկուս համար պատրաստում է հենց հիմա Հիսուս, գրնա փոքր դունը լալ, գրնա հսկա բալադը լալ, քերեցիկ, ամենուն հավասար չէ, եթե գուզես քեղեցիկ դունենալ, մենց դունենալ երգինքի մեջ, հիմա պետք է աշխատիս, հիմա պետք է վկայես Հիսուսի մասին, հիմա պետք է փոխանցես ուրիշներուն բարի լուրը, որ Հիսուս եկավ խաչին վրա մերավ, որ աբաշխարեցեք, որ դու գար երգինք երթակ, դժոխ չերթակ, եթե ադամ ընես, քո ժառանգը թրախտի մեջ կմեծնա, եթե չնես, թուն աբաշխարեցիր ասենք, վերստին ձնվա, Հիսուսին կհետևիս, կհնազանդիս, խելոք մարդես, կմահանաս, երտաս երգին, բայց փոխոտում կստանաս։ Խի, կանի որ աշխարհին վրա փամը չրիր։ Նոր երկը, որ երկեցինք հայրները, կսե, որ օգնե մեզի,
vor stelzen astuzo takavorutyunը աշխարհին վրա ինչպես որ երկինքում է tun gneskor tun anumes at korzer vor petke ades khaylere gardeskor ինչ որ հիսուս սա որ աշխարհին վրա հենց հիմա ստելցումես աստուծո թակավորությունը աշխարհին վրա ինչպես երկնքում է ո՞նց ա դիտնեն երբ որ ուրիշներուն փոխանցենք բարիդուրը եւ մենք սուրբ կյանք ապրենք tun չի խապես սուտ ուրիշներուն tun քողություն չնես tun մարդ չի սպանես ոչ ճակոչ չլաս ուրիշներուն թեմ փամփասակ չնես Եթե որ ցուն մաքուր սուրբ կյանք ապրես, այն ապեն դստերցես երկինքին թակավորություն աշխարհին վրա Հիսուսի ուզածը։ Եվ գսե սուրբ քրկա 5-րդ համարի մեջ եւ ծեր հավատքով հավատքչունիստ է երկինք չես տեղար։ Ծեր հավատքով Աստված պաշտպանում է ցեզ։ Եթե հավատք ունես, Աստված ինքը քեզի կպաշտպանի, չարեն, փորձանքեն։ Իր ուժով, որ ցուն ստացար փրկվելուց ադեդը, եւ պատրաստ դիտելա ապ ուժը, որ ամեն մարդ տեսնե վերջին օրը։ Վերջին օրը գիտեն որ օրն է, երբ որ Թադաստանի օրը, երբ որ ամեն մարդ պիտի գայնի Հիսուսին առջև, եւ Հիսուս պիտի թադեն մեր փողերին ինձի քեզի ընդհանուրին դիտեսե ցուն Ասանգերի ուրեմն ցուն լավ մարդ է, երկու երկինքի ցունը բաց է, ցուն չարություն ունի, պիտի երթաս ծժոք սատանային կող։ Ուրեմն Աստված պատրաստում է, քեզի պաշտպանում է հավատքով, եթե հավատք ունես, եւ իր ուժով, իր ուժը եկավ քու սիրտիդ մեջ այդ օրը, որ ցուն ապաշխարեցիր, Սուրբ Հոգի ներկայությունը գլեցնե սիրտդ Եվ բادرաստ է քեզի պաշտպանելու միջը վերջին օրը, Թադաստանի օրը, եթե ցուն հնազանդ ունաս։ Ուրեմն 6-րդ համարը գսե, ուրեմն ուրախ եղեք եւ երջանիկ եղեք, քանի որ դուք հիմա պիտի ունենաք փորձություններ կար ժամանակի համար։ Ուրախ եղեք, որ փորձություն ունեք կյանքի մեջ, դժվարություն, նեղություն, սրտ նեղություն, փորձություններ Վատ փաղեր կպատահի, ուրախ եղիր գսե, քանի որ կար ժամանակ է, կար ժամանակ ինչ ասել է, 20 տարի, 50 տարի, 100 տարի, 1000 տարի չէ, մեկը կա 1000 տարի ապրող հիմա, չի կա, այսինքն օրը պիտի մերգիս, պիտի թաղեն քեզի, հողի մեջ, ատի կար ժամանակ է, կյանքը ծնվել է մինչև հիմա կար ժամանակ է, մի խորին որ ցուն պիտի ապրիս 100 տարի, երկար ժամանակ է, 100 տարի երկու օրվա պես կանցնի, որ մգարտանաս կդենաս 80 տարեկան ես, 90 տարեկան ես, արդեն չես կնա քայլել, քեզի պիտանին հողի մեջ դնել մարմին հետ։ Վերջ։ Ադամենը երազի պես կանցնի, շուտով կվերանա ջանքը։ Ադե կան ժամանակը, ասել չէ 3 օր պիտի փորձություն ունենաս, վերջը ջանքը հանկիս պիտի ապրես, չէ։ Հիսուսը սա, ով որ իմ հետևես կհետևի, իմ հետևես կուքա, իմ ճամփաս կքանե, պիտի հալածվի։ Քուվրա պիտի թքել, պիտի ծաղրել, վրա պիտի խմտան, քեզի պիտի ձեծեն Հիսուսին համար։ Առանցա Հիսուս, չսավ նոր դուն պիտի ունենաք, նոր թազա ավտո, շատ հոնքից հարուստ կյանք պիտի ապրեք, հակառակը պիտի հալածեն քեզի, եթե քրիստոնյա ես։ Քեզի պիտի չի սիրեն աշխարհային մարդիկը, սատանային հետևողները գադեն քրիստոնյաներուն։ Ադոր համար թուրքերը գուզեն Հայաստանը գրավել։ Իրենք սատանային մարդիկ են, չեն սիրել մեր երկիրը, որ մենք քրիստոնյա ենք, մենք Հիսուսին կհետևենք։ Առաջին քրիստոնյա երկիրն է Հայաստանը։ Ադոր համար մեզի թեմ թշնամի են։ Իրենք Հիսուսին թշնամիներն են։ Միայն մեր թշնամին չեն, բայց գսե հոս ուրախ եղիր։ Այդ փորձությունները կար ժամանակ է։ 50 տարի, 100 տարի վերջ, սիո, վերջը գերտաս երկին։ Եվ 7-րդ համարը գսե աս փորձությունները պիտի ցույց տան, որ քու հավատքը ճշմարիտ է։ Գեղձավոր չես։ Ով որ գեղձավոր հավատացյալ է, եկեղեցի կուքա, կամ եկեղեցի չի կա, սդից կսե ես քրիստոնյա եմ, բայց չեմ ուզել եկեղեցի հերթան, ապ մարդուն հավատքը սուտ է։ Եվ ոնց կգիտնան, հոս 7-րդ համարի գսե, ապ մարդուն երբ որ փորձություններ կա, իր յանքի մեջ խնդիրներ ունա, խնդիրներ ունա, ապ մարդը կքֆրե
găsei inci vadă gheancă zăzmelie, vai huișcica, abacacica, inciun care atmartă viața vor havat cu ni. Huișciuni, haauciună ciga Hisusin, ir sărdin deci, încă arte dăhure. Iar găse as martă, at martigă, bidi porțăvin, e bidi grage meci varin. Ciști adan găse, cu havat că bidi merna bid porțăvin. Գրագի մեջ պիտ փորձվի ինչպես ոսկին գզնեն իմ պապաս հայրիկս հովի վլանել առաջ Սուրյայի մեջ ոսկերի չեր վերաբավելի եղիա հաջյանը եւ ինքը ինձի սա ոսկին գարնեն գրագի մեջ կտնեն որ ամեն ինչ որ վատ բաներ կա վարի երթա պիան ոսկին կմնա գրագը փարցը գրագով կվարեն ոսկին կհալիքա Եվ ամեն բան դուրս կգա։ Եթե մեջը արծաթ կա, բղինց կա, ինչ որ ուրիշ կա, գվարի գերթա, միան ոսկին կմնա, ոսկին չի վարիր։ Որ չափա շատ բարձր գրակով դակացնես ոսկին, ոսկին ոսկի կմնա։ Ուրեմն հոս ճիշտ աս ոսկերուչություն մսորվեցնել որ 7-րդ համարը առաջին Պետրոսին, որ գսե քու հավատը պիտի փորձվի գրակի մեջը, ինչպես ոսկին կմաքրվի գրակով գզդվի, քու հավատը կա որ ավելի հարկի է ամենեն մաքուր ոսկի են պիտի փորձվի քու հավատքը պիտի մնա զորավոր ամեն փորձություններուն մեջ են եթե թուն Հիսուսին հետևիս հնազանդիս եւ թուն փակ պիտի պերես շնորհ պիտի պերես բադի պիտի պերես Հիսուս Քրիստոսին ապ փորձություններուն մեջ երբ որ մեզի նեղացնե աշխարհի մարդիկը եւ խնդիրներն ունենք խնդիրներն եթե մեր հավատքը իսկական է սդից չէ Պիտի ասենք Փառք Հիսուսին։ Փառք Աստծո, ինչ արդ եղավ, ես Տեր Հիսուսին պիտի հնազանդեմ։ Ես Հիսուսին պիտի հետևեմ։ Հիսուսի խաղությունը իմ սրտիս մեջ կա։ Ինչ խնդրեմ որ կա կյանքի մեջ։ Ադի է փորձությունը, անոնք որ գերձավոր հավատք ունին, շուտով պիտի ասեն չէ, ես քրիստոնյա չեմ։ Եթե թուրքը կա, զենքը բռնեք, ժագատին, ասեն, թուրք կա, մուսուլման կթարնաս, կամ Հիսուսին պիտի հետևիս, եթե Հիսուսին հետևիս պիտի գրագին նորտեն քեզի սատկեցնեն բայց եթե մուսուլման դառնաս ադան ուրի չարտին ավելը չի գիտեի 15 TV-ին որ հայերուն բռնեցին մորթեցին թուրքերը ասին չենք մորթել եկեք մուսուլման եղեք գրնակ ապրիլ մեր հետը եւ քանի հայը գրոնին փոխեցին մուսուլման դարձան ապա համա հիմա թուրքիայի մեջ լիքը թուրք եղած հայեր կա որ մուսուլման են քենսի մակա անոնք ուրացան Քրիստոսը, դարձան մուսուլման եւ ապրեցան։ Իսկական քրիստոնյաները, ասին մենք Հիսուսին կսիրենք, ինչպես Մեսրոպ Մաշտոց, ինչպես մեր հերոսները, որ գա, ասին բարսիկները, երբ որ եկան քրավելու Հայաստանը, 400,000 բարսիկ զինվոր, 50,000 հայերութեն, Վարդան Մամիկոնյանը նամակ գրեց Պարսկաստանի թագավորին, ասաց՝ մենք քիչ փոխենք մեր հավատքը։ Բարսիկները ասին, չեն չարչարել, չեն մերցնել հայերուն։ Հայաստանը թող մնա ազատ անգամ։ Միայն մեր հավատքին փոխեցեք ձեր գրոնքը, իրենք գրակաբաշտ էին, այնուհետև մուսուլման չկար։ Ասաց բարսիկ թագավորը՝ դուք արդեն մեզ գրակաբաշտ եք, ասեք Աստված չկա, Հիսուս չկա, եւ կթողեք ձեզի հանգիստ։ Վարդան Մամիկոնյանը նամակ գրեց, նամակը ամեն հայերը գարտացել են։ Որ միջև հիմա կա քրված է մենք կյանքում չենք ուրանալ Հիսուսը մենք Հիսուսին պիտի հետևին միջև մեր վերջին գաթին այրունը թափի եւ գրվեցան եւ հաղթեցին հայերը Վարդան Մամիկոնյանը մահացավ բայց Հայաստանը քրիստոնյա երկիր մնաց չի բարդվեցավ Հայաստանը բարսիկները չքրավեցին մեր խոհերը քանի որ մենք Հիսուսին վրա դրին մեր հույսը եւ այսօր նույնն է Եթե մենք Հիսուսին վրա ծնենք մեր հույսը, մեր հողերը կմնա, բայց եթե բաս թուրք դառնանք, մուսուլման դառնանք, հողերը ամենը կգորի, ամբողջ Հայաստանը Թուրքիա կգնա։ Ուրեմն, ով որ իսկական քրիստոնյա է, հոս գրված է, իր հավատքը փորձվելու ադեն պիտի ցույց տա, ապա ցույցի, որ ինքը քրիստոնյա է։ Գերձավոր քրիստոնյա է, այնադեմ պիտի երևնա։ Երբ որ կյանքի մեջ խնդիրներ կա, խնդիրներ ունենաս, Պիտի քֆրես, պիտի հարպիս, պիտի ասես Աստված չկա, կամ պիտի ասես ես Հիսուսի խաղություն ունեմ, իմ սիրտիս մեջ ես Հիսուսին չեմ ուրանալ։ Ես Հիսուսին սկած զինվորն եմ, ինչ արդյունա Հիսուսի պիտի հետևի։
ճիշտ առանք գրված է ադե երկու քու արիտները որ ունիս ընդրելու տուն ընդրե որ ուզես ուզես Հիսուսին հետևին կամ սատանային 8-րդ համարին հասանք եղբայրներ որ գրված է ցուկ գսիրեք Հիսուսին նույնիսկ երբ որ իրեն չեք տեսած հիմա Հիսուս հոս է իր հոգին հոս է բայց ինքը հոս ներկա չէ մեր հետը հոս չէ նստած Հիսուս չէ իր Սուրբ Հոգին մեր հետ է գրված է ցուկ չեք տեսած բայց ցուկ գսիրեք իրեն եւ ցուկ իրեն գվստահիք եւ ցուկ ունիք անվերջ երջանկություն ով որ Հիսուսին գսիրե գհնազանդի նույնիսկ առանց իր երեսը տեսնելով ունի ով որ գվստահ Հիսուսին ունի անվերջ երջանկություն Հիսուսին ուրախությունը իր Սուրբ Հոգիով քու սիրտդ գնեցնե եղբայրս Եվ գսե 9-րդ համարը, քանի որ ցուն գվստահես Հիսուսին, ցուն պիտի ստանաս մենզ նվեր։ Եվ ինչ է մենզ նվեր, գրված է 9-րդ համարի մեջ։ Քու հոգիդ պիտի փրկվի, ուրտեղ է մի փրկվի, գրագի լիջել, սատանային հետ այրելեն։ Եթե ունիս ատ Հիսուսին հավատքը, գսիրես Հիսուսին, ատ երջանկությունը, որ անվերջ է քու սիրտի մեջ կա։ Եվ գբրգվիս ցուն ճժոքի գրագի լիճը Փառք Աստծո Փառք Հիսուսին Սուրբ անվան Ամեն Ամեն Եվ 10-րդ համարը եղբայրներ գսե աստղությունը փամն է որ նույնիսկ մարգարեները հին գտագարանի մեջ Հիսուս կալեն առաջ հազարներով գարի առաջ մարգարեները Մովսեսի ժամանակեն եղիա մարգարեն ամեն աթին մարգարեները որ կան անոնք Մարգարայացան աս փրկության մասին Հիսուսը որ պիտի կա բրդեր մարդոց եւ իրենք ժողովրդի պատրաստեցին ամբողջ ինքնակառավարը քրված է որ պատրաստե մարդոց Հիսուսին քալուն մասին Եսայի Մարգարենան քրեց որ Հիսուս պիտի կա պիտի ծնվի ամեն ինչ մարգարեության մեջ մարգարեները աստված իրենց ասեց իրենք քրեցին Սուրբ Գիրքի մեջ Հիսուս քալեն հազարներով տարի առաջ Եվ հոս թեված է 10-րդ համարի մեջ ահ փրկության մասին մարգարեները մարգարեացան քրեցին որ պատրաստվե պատրաստվի ցուն ցուն հիմա այսօր քու համար քրեցին որ ցուն ունենաս ատ փրկությունը բայց երբ որ քրեցին 11-րդ համարի մեջ քսե իրեն զարմացան Սուրբ Հոգին Քրիստոսի մասին իրեն մասին քրեցին բայց իրեն չէին գրնար պատկերացնել ով է Հիսուս Իրեն չէին գիտեր Հիսուսին մարգարեները Աստուծո գիտեին հայր Աստուծո երկինքի մեջ որ կա անոր մասին գիտեին բայց Հիսուսի մասին չէին գիտեր գզարբանային ով է ասի ինչպես պիտի լա չէին գրնար ասել բայց իրենց Աստված որ իրենց տվավ այդ մարգարեությունը քրեցին իրենց համար չէ հազարներով տարի հետո որ ցուն պիտի ծնվիս քո համար Ատոր համար քրեցին եւ ասփարի լուրը քրեցին որ մարդիկ աբաշխարեն եւ գիտնան ինչպես կրնան երկինք երթալ։ Փառք Հիսուսի ծուփը ասի 12 համարներն է։ Հիմա պիտի հրավիրեմ որ Մարիամ քույրը կա մեզի հետ մի երկե եւ վերջը պիտի շարունակենք մեր աշխատանքը։ Ռամեցեք Մարիամ։ Oh, yeah.
Parc Astuzo. Շնորհակալ ենք քերեցիկ երկին համար։ Ուրեմն եղբայրներ, քույրեր, Աստված կգանչե, կործե թաշտիս մեջ, կործե թաշտիս մեջ։ Եթե չի կործես, ասել է Աստուծո թշնամին ես։ Եվ ինչպես որ 12-րդ համարի մեջ կարդացին, այդ մարգարեները եղբայրներ, քույրեր, քրեցին քո համար սուրբ գիրքը։ Իրենք չէին գիտեր, Հիսուսին չէին տեսած, բայց փարի լուրը հայտարարեցին քեզի և քարոզեցին Սուրբ Հոգին ուժով, հին Ադեմ։ Եվ ինչ քեղեցիկ է եղբայրներ, քույրեր, որ մենք ունինք հիմա հրեշտակները մեր հետը, Հիսուսին հրեշտակները բահում են մեր Հայաստանը, քու գյանքդ, քու դունդ հրեշտակներով պաշարված է, եթե աղոթես հավատքով և խնդրես Հիսուսեն, որ քեզի պաշտպանեն, չարեն և փորձանքեն։ Փառք Հիսուսին Սուրբ անվանը։ Եվ եղբայրներ, քույրեր, հիմա պիտի նայենք մեր քարոզը, որ շատ փաներ մարդիկ կքարոզեն Հիսուսին ընդրության մասին, որոն ընդրել է Հիսուս։ Աստված ընդրել է քեզի, կամ ինձի, կամ հարևանիդ, որոն ընդրել է Աստված, որ երթա երգինք։ Մարդիկ կա, ասեմ ցեզի, կքարոզեն, ասեմ, Աստված ընդրել է նախորդ, սկիզբեն, ընդրել է, ով երգին պիտի երթա և ով թշող պիտի երթա։ Ադոր համար աս համարները կարտացինք, որ նայն ինչ կսե Սուրբ Գիրքը Ադոր մասին, քանի որ մարդիկները, որ ավանքը խոսին, կքարոզեն, այդ վարդապետությունը ունին, իրենք կսեն ինչ կուզես ըրե, կուզես մարդ մորթե, սուտ խոսա, տավաջանիր քու ասկըտ, շնությունները, հարպիր, ամեն բան մեղք կործե, նորեն թուն երգին պիտի երթաս։ Եթե նախատեսված է, եթե Հիսուս քրել է քու անունդ երգինքի քրքի մեջ, ինչ արա, ինչ չարություն ունես, մարդը սպանես, նորեն երգինքը նույնես, քանի որ թուն արդեն պասպորտը ունիս, վիզան դրված է, դամխան խպել են, արդեն թուն երգինքի արժանի ես։ Բայց մյուս մարդը հարևանդ, որ չապար քելոքը լա, փարիը լա, քասիններուն օգնե, երթա ամեն օր եկեղեցի, 100 հատ բոմբար է, այդ մարդը թժող պիտի երթա։ Ինչու? Քանի որ Աստված նախատեսված է, քրել է, որ այդ մարդը թժող պիտի երթա, ինձ ձննել են առաջ, որոշվել է, ուրեմն այդ մարդը հույս չունի, որ երգին կրնա մտնել, ինչ կուզե ընե, ճակատագիրը թժող է։ Հիմա ադանք սդից քրիստոնյաներ կան, ասեմ ցեզի, որ իմանաք, անոնք, որ ադանք կսեն, թժողքի սատանայի աշխատողներն են, ոչխար չեն, Սուրբ Գիրքը գսկուշացնե, Հիսուս ինքը ասավ, ուշադիր եղեք, քայլեր մուքան ցեզի կմոտենան, որ ոչխարի մուշտակ հագնեն, որ ոչխարի պես երևան, բայց իրենք նեճը քայլ են, հրյաներուն ասավ, հրյա քահանաներուն, եկեղեցին, վարդապետներուն, քուլուխներուն ասավ, դուք բաժակի պես եք, որ թուրսը մաքուր է, բայց մեջը սև գերդոտ է, ձեր սիրտը սև է, ձեր հայրը սատանան է, Հիսուսը ասավ, եկեղեցականներուն, քահանաներուն, վարդապետներուն, եպիսկոպոսներուն, ձեր սիրտը թժողքի փայտ է, դուք վարելու եք սատանային հետ, ձեր հայրը սատանան է, թուրսեն սիրուն, մաքուր, քեղեցիկ, ադամ, ով է, ահ մարդիկն են, քանի տեսակ քրիստոնյական, գիտեք աշխարհի վրա, գեղձավոր քրիստոնյաներ կա և իսկական քրիստոնյա կա։ Հիմա քրիստոնյաներ կա, վարդապետներ կա, օրինակի համար կսեն մենք շատ սուրբ ենք, լավ Հիսուսի ներկայացուցիչներ ենք, լավ քրիստոնյա ենք, մի օրը կդենաս կհարպին, 100 բաժակ արախ կխմեն, բարբիրոս կծխեն և կքֆրեն, ամեն ինչ որ Սուրբ Գիրքը ասել արգելված է, անում են։ Ավի ո՞նց սուրբ եղավ, ինչ կահանա, ինչ Հիսուս, այդ մարդը թժողքի փայտ է, ճիշտ ինչ որ Հիսուս ասավ, ադի է, ով որ Հիսուսին հակառակ կործեր կկատարե, Հիսուսի ասածին, ուրեմն իր թշնամին է, Հիսուս ասավ, ով որ ինձի կսիրե, իմ հրամաններս կհնազանդի, կլսե և կկատարե, ով որ չի կատարեն Հիսուսին ասածները, ուրեմն պարզ է, Հիսուսի թշնամի է։ Հիմա ուրիշ քրիստոնյաներ կա, որ նոր քեզի ասի, ձեր պատմեցի, որ գսեն, կարևոր չէ եղբայր, ինչ կուզես արա, թուն եթե քրված է երգին, պիտի երթաս, երգին պիտի երթաս, քրված է թշող, պիտի երթաս, թշող պիտի երթաս, թուն ազատ կամք չունիս,
Adank karosen, yegevetsin mech, kesen ku gamkov che, arten asvats voroshere ku abakat inch pidi ela. Adi saranayin amena mens khrkhavor sutne. Over kesi adank se pakhin irents model, chi mnas at yegevetsin, at khovivin chi lses. Քանի որ սուրքի ճիշտ հակարակը գսորվեցնե քրված է Հովանու 3:16-ին մեջ Աստված անքան սիրեց աշխարհը որ իր միածին որդին տվավ որ ամեն ով որ հավատա վերստի ծնվի հավիտական յակ ունենա ուրեմն ով մի երկինք երթա ամեն ով որ հավատա Հիսուս եկավ բոլոր աշխարհին աշխարհը անչափ սիրեց Աստվածը ոչ թե միայն որուն անունը որ քրված է նախորդ ընդրված է ապան երկինք միտա միշտ սախ բոլորը ժամ միտա չէ Աստված անքան սիրեց աշխարհը որ իր միածի որդին տվավ որ ամեն ով որ հավատա ամեն մարդ ով որ հավատա ով որ վերստին ծնվի չի գործվի հավա հավիտական կյանք ունենա չերթա ժող երթա հավիտան հավիտերից Հիսուսին հետ երկի ուրեմն ադի ադ Սխալ վարդապետության քարոզիչներուն ճիշտ հակառակն է Հիսուսին խոսքը։ Եղավ։ Ուրեմն ադի գսկուշացնեմ որ մեր եղբայրներուն YouTube-ով եւ հոսքով որ ներկա է, որ չի խափվի ադ քայլերը, որ գուքան կմոդենան քեզ իբր ոչքա, գսեն մենք Հիսուսին գսիլենք։ Մենք շատ լավ քրիստոնյա մարդիկ ենք, մենք եկեղեցին հովիվն ենք։ Բայց եթե ադ փաստերը փաճաբրեն, ուշքուշ եղեք։ Ասեք շատ շնորհակալ եմ ցեզի թող մնացեր հավատքը ինձի մեջ չէ դուք սաբատայի որդիներն եք ինչպես Հիսուս սա դուք բաժակի մեծ եք որ դուրս են մաքուր է բայց մեջը սև է սատանային դեցված է սատանային դսիրեք դուք Հիսուսին հետ կորց չունիք կրնակ իրենց ասել ես ասել եմ դուք Հիսուսին հետ կորց չունիք պետք է աբաշխարես դժոք մի դերտաս որ ասսահալ վարդապետությունը կկարոզես կդարածես սատանային սուդը Ուրեմն եղբայրներ, մենք պետք է վերադառնանք մեր նախկին հայրերուն հավատքին։ Ինչ որ հոս սուրճիկի մեջ քրված է, ադոր պետք է հավատանք։ Սուրճիկը պետք է լսենք, ոչ թե այդ սուտից սուտ տարածող հովիվներուն։ Ուրեմն մենք եւ վիդյուներնանք հարդարան դիակ երկինքի մեջ ամեն ով որ գուսե ազատ կապքով պիտի ընդրե։ Հիսուսին հնազանդիր կամ սատանային ցուն ազատ կամ ունես ցուն գրնաս որոշել այսօր խելոք պիտի մնաս կամ չարություն դիդես ազատ կամ տված է աթամին եւ եվային ազատ կամ տված է Հիսուս երկինքի մեջ ասա ամեն ծարեն գրնակ ուդել միանաս մեկ թեք ծարը կամ մի ուդեք ցեր ազատ կամքով մի ուդեք այդ ծարը քացի եկան ամեն ինչ որ ըրին այդ մեկ ծարեն գերան իրենց կամքով Աստված չստիպեց իր չսա գնա ծարեն գեր։ Չունեի։ Միչև հիմա ամեն մարդ երկին կմնա։ Երկինի մեջ կբանային աթամի եւ այդ եթերի բարձը։ Բայց քանի որ գերան քրված է մեղքին վարձկը մահ է։ Հիմա մեղքին վարձկը մահ է եղբայրներ, ուրեմն մեղք մի կործեք։ Սուրբ եղեք, որ մահը չստանա գժոքի գրագի վիճի մեջ չընկնեք։ Թուք ծեր հավատքը բահեցեք եղեք սուրբեր մաքուր կյանք որ ծժողքին անեցքը չի թափի ծեր քլխին վրա աստուծո փարգուչունը պիտի թափե ամեն մեկուն գլուխին վրա որ Հիսուսին մերժեց որ ուսար միջի այդ ազատ կամքով լսեմ Հիսուսին միջին ընդունիմ ես պիտի եթա աշխատի երակույն հաճիկները վայլեմ այսինքն սատանային հետևեմ պիտի եթա թեպի վազելով ծժող Եվ ազատ կամքով շատերը ադի կընդրեն։ Հիսուս ասա, շատ քիչ պիտի լավ մարդիկ, որ ասսուրքի կգաղթալեն հետո, քարոզները լսելեն հետո, պիտի ընդրեն Հիսուսին հետևին։ Ճիշտ է ադի։ Շատ քիչ պիտի ընդրեն, քանի որ նեղ է ճամփան եւ քարոտը դժվար է երկին կացող ճամփան, մաքուր կյանք ապրող ճամփան։ Լայն է եւ հաճույքով լեցված է աշխարհային կյանքը, ճամփան, որ դժոխ կտանի։ Ատուր համար մեծամասնությունը կդրեն երթան կասինոներ, բարբիրոս ծխեն, քֆրեն, հայոյեն, ամեն սխալ բաներն են, մեղքեր կործեն, այսինքն որ դժոխք երթան։ Չեն ուզել մաքուր կյանք ապրել, սուրբ լավ։ Ուրեմն եղբայրներ, քույրեր, մենք
գրնանք ընդրել։ Մեր համար ասված չէ որոշած, քու կյակը թուն կրնաս որոշել հավիտենական ուր պիտի անցկացնես, երկնքի մեջ կամ թժորքի մեջ, ասված քեզի նված է այդ ազատ կամքը, ոչ թե այդ սուտ քարոզիչներուն պես, որ թուն ձնվել էդ առաջ արդեն որոշել է ասված թուն ինչ պիտի ենես ուր պիտի ատաս, առաջին Պետրոս առաջին գլուխը, որ գարտացին, գսե Աստուծո ընդրված ժողովուրդը, ով է Աստուծո ընդրվածը, ադ է այսօրվա պատկավի վերնակիրը, ով է Աստուծո ընդրվածը, ով է, թուն ես, ես եմ, հարևանդ է, ով որ Հիսուսին կհնազանդի, Աստուծո ընդրված ժողովուրդն է, ով որ Հիսուսին չի հնազանդիր, Աստուծո ընդրվածը չէ, առաջ հին գտակարային մեջ եղբայրներ քույրեր, հրյաները Աստուծո ընդրված ժողովուրդն էին, ամբողջ հրյաները, ամեն աշխարհի հրյաները, եւ Հիսուս քանի անգամ հին գտակարային մեջ Աստված ասավ, դուք իմ ընդրված ժողովուրդն եք, ցեզի կսիրեմ, ցեզի կբահեմ, չարեն, փորձակեն, երբ որ հրյաները չարություն էին, այսինքն բուրքեր պաշտեցին, Հիսուսին թեմ աշխատեցան, Աստուծո մերժեցին հին գտակարանը, ասված բաճեց իրենց, թողեց, որ թշնամին կա իրենց գուլդա, իրենց նեղացն է, իրենց չարտ է, իրենց խողերը արդ է, իրենց կացին քերի, Եգիպտոս կացին քերի հրյաները, Եգիպտացիներ իրենց կործածեցին, ձեծեցին, նսին ասքարերը գրե, ցեղը շաղե, չեսն էր գլուխտ կգրե, վերջ, ուրնում են կործածեցին հրյաները, շահակործեցին Եգիպտացիները, քանի որ իրենք մերժեցին Աստուծո, ինչ եղավ մերժեցին, Աստուծո ընդրված ժողովուրդը չեղան, եղան Աստուծո թշնամին, երբ որ Հիսուս եկավ, եկավ որ հրյաներուն դանի երկինք, իրենց մեջը ծնավ, հրյաներուն մեջը, իր մաման հրյա էր Մարիամը, եւ ասավ, եկեք ես եկել եմ փրկելու ցեզի, եկեք դադիմ ցեզի երկինք, բոլոր սուրբ ճանապարհեցեք, ասված ցեզի կսիրե, դադիմ ինչ էին հրյաները, երան խաչեցին Հիսուսին, սպատեցին իրենց փրկիչին, Աստուծո մերցուցին խաչին վրա, ուրեմն Հիսուս ինչ ասավ, ասավ օրենակ բերավ, ասավ հարսանիք պիտի լար, եւ հարս ու քեսան հրավիրեցին իրենց ծանոթները, ասենք 200 հոգի իրենց հարազատները ծանոթները, ամենը հրավերը մերժեցին, բանասխալեցին, ես այս օրը չեմ գրնական, գովերս երեխա պիտունան պետք է գովին նային, մյուսը սավիմ այքիս ծորենը հասել է պետք է խո, երթամ ծորենս հավակեն, որ չի պճանա, ամեն մեկը մահանա պրնեց, ասավ չեմ գրնական հարսանիքին, ուրեմն Հիսուս պատմեց ասիկա, ասավ ուրեմն այդ հարսու պեսա, փողոցը կացին, ով որ կա կանցի ճանապարհին հրավրեցին հարսանիքին, օտարներուն, որ չեն ճանչնար, ան օտարները, որ եկան հարսանիքի, ադոք ընդունվեցան, հյուր իրենք քեյֆերին, գերան, խմեցին, ուրախացան, վայրեցին հարսանիքը, մյուսները, որ իրենք ընդրված էր, ադոք պիտի լային հարսանիքին ներկա, դուրս մնացին, գործունեցին ամեն ինչ, ադի պատմեց Հիսուս, որ սորվեցին է մեզի, որ հրյաները ադ հարազատներն էին, որ Աստված հրավիրեց, վերջը որ Հիսուսին խաչեցին, մերցուցին մեր փրկիչը, իրենց մերժեց, առավոք Աստուծո ընդրվածը չեն, թուն ես Աստուծո ընդրվածը, թուն ես, ես է, ով որ Հիսուսին կհնազանդի, ով որ Հիսուսին կսիրե, քրիստոնյաները Աստուծո ընդրվածները անոնք են, եղբայրներ քույրեր, մեր անունը գրված է երկինքի գրքի մեջ, երբ որ ապաշխարենք, իհարկե եթե չի ապաշխարենք, մենք ընդրված չենք գնալ, ուրեմն հոս որ քսե առաջին Պետրոսին, առաջին գլուխի մեջ քրվել է ասքիրքը, աս նամակը, Աստուծո ընդրվածներուն, ատոնք են ընդրվածները, ոչ թե նախադեսված է ճակատագիր է, որ Աստված ընդրել է ցեզի, ընդրել է, հրյաներուն ալ ընդրեց, բայց անոնք որ մերժեցին, քրացին թժող, հիմա թուն որ չերթաս թժող, որ ընդրվածը ըլլաս, ապաշխարե, Հիսուսին հնազանդիր, եվ գսիրենք մենք Հիսուսին, ինչու, քանի որ Հիսուս մեր փրկիչն է, ամեն մարդ, որ սուրքի կգարտա, աս համարին վրա, ադոն որ սուտ քրիստոնյա են, որ սատանային սուտերը կդարած են, որ գսեն
tun inch kuzes re kam yerin dietas kam tjor ku selov che arten asfats voroshere at hamarin vra da himnen vor nor kartatsin arachin petros arachin kulukh vor astuzogh drbatsnerum krats ek ureben tesar asfats nakhorot ndrene mister sakh tjor pideta sude bats romayatsis 8-rd kulukh yete panank yegpayner kuirev 29 yev 30-rd hamarin mech կտեսնեն, կնա քրել ցերթուղտերում վրա, որ հոնքրված է, աստված կճանչնա իր ժողովուրդին նախորդ, արդին գիտե աստված իր ժողովուրդը, եւ ընդրեց իրեն, որ իր որդին պես ըլան, թուն որ Հիսուսին կսիրես իր որդին դարաշվես, ատոր համար ժարանք ունիս, որում կթողե մեկը ժարանքը, իր ընտանիքին, չէ, իր որդին, իր ժարանքը չի թողե հարևանին, կամ օդար մեկումը, որ չի ճանչնա, ժարանքը թուն ոնց ժարանքորդ եղար երկինքի, քանի որ Աստուծո որդին կթարնաս, ապ ռոբետ, որ կսես սիրտս կուտան քեզի Հիսուս, թուն ինձ ի ղեկավարե, իմ յանքս քեզի կնվիրեմ, այն ատեն ժարանքորդ կնաս երկինքի, եւ հոս քրված է Ռոմայացիս 8-րդ գլուխ 29-րդ եւ 30-րդ համարի մեջ, աստված գիտե իր ժողովուրդը նախորդ եւ ընդրեց իրեն, որ իր որդին մեզ իրեն առաջին ձնվածը իրեն պես ըլան, թուք ազ Հիսուսին համար առաջին ծնվածներ եք, եղբայրներ, թուք իրեն առաջին ծնվածներ, եւ ինքը ընդրեց ցեզի եւ գանչեց ցեզի, որ քակ իրեն, ինքը կգանչե որ ցեզի, եւ ցեզի իրավունք կուտա, որ Աստուծո հետ գայնի, եւ ցեզի կուտա իրավունք, որ իր աջ կողմը գայնի իր շնորհքի մեջ, իր շնորհքը ձեր վրա թափերը Աստված, եթե Հիսուսին գսիրեք, հիմա մեր ժամանակը վերջանա, ուրեմն չենք կրնա աս համարները շարնագել, կալ դիրագի ասված ուսե, կշարնագենք աս մատկամը, հոստեղ ուր որ գայնեցան, ասնեն կշարնագենք կեր գնային աստված ինչ ուսե մեզի սորվեցնեն, ով է աստուծո ընտրվածը, պիտի ադոր մասին սերդենք մի քանի դիրագի, որ լավ իմանան, մենք առ հասկնան, որ ինչպես աստված մեզի ազատ կապ կբերե, եւ ով իր ազատ կապով վերստին ծնվի, Հիսուսին նազանցի երկնք կերտա, մյուսները ցավոք սիրտի դժոք կերտա, աղոթենք, փառք ուտանք քեզի Տեր Հիսուս, այս քերեցիկ պատգամին համար, որ թուն պատրաստել էիր մեր համար այսօր, որ սորվինք, ով է Աստուծո ընդրվածը, որ մինչև հիմա տեսանք, թուն ընդրել ես բոլոր աշխարհին, միածին որդիդ ղրկեցիր Հիսուս Քրիստոսը, որ ով որ քեզի հավատա, չի կորսվի, հավա հավիտական կյանք ունենա, հիմա մեզի ուշ դուր Տեր Հիսուս լվա մաքրե մեր մեղքերը, մեզի զորացուր Սուրբ Հոգիի զորությունով, որ կրնանք մերժել սատանային փորձությունները, եւ քեզի լսել, քեզի հնազանդին, մեր ազատ կամքով, քեզի գուզենք մեր առաջնորդը, թուն ես մեր թագավորը Հիսուս, մենք քու ծառաներն ենք, ինչ որ հրամանդաս պիտի գադարենք քու պատվերներդ, հիմա մեզի հետ եղին ամեն մեկ անց, որ հոսքը գտնվի եւ YouTube-ով գլսե քարոզը, իրենց ընտանիքները օրտնե, իրենց դուները օրտնե, իրենց պահե չարեն փորձակեն, կխնդրենք, իրենց լվա մաքրե եւ իրենց ուժ դուր, որպեսի հնազանդին եւ քեզի հավատարին մնան միջե վերջին շունչը, որ իրենք հար երկինք երթան, չի գործվի, ասպորը մեր փրկիչ Հիսուս Քրիստոսի անգոտրեն ծուր շնորը մեզի, ամեն, ամեն, հիմա ռաղեցեք, նստեցեք, եղբայրներ ունեն սուրճ, չայ եւ այլն գա, փորձանքներում է ճան համար եւ փուշերում է ծերածայր, խորհրդման ուշ կանցնի մտքես, թե դունձիս կհիշես, դունձիս կհիշես, դունձիս կհիշես, ալ ինչ վախնամ ես մոտես ինձ, եվ դունձիս կհիշես, կյանքի հոգել կուտես,
zis că